Քանի որ ողջանում եմ բոլորին, նամանավատ նրանց, ովքեր հետևում են ԵՍԳ-ի ուսումնասիրությանը։ Դնում են հավանել, որpիսի տարածվի եւ շատ շատերը լսեն, քանի որ այստեղ մենք խոսում ենք աշխարի վերջին իրադրությունների մասին։ Վերջին անգամ, երբ որ խոսում ենք 14-րդ գլխի մասին, զանգագրությունը ընդհատվեց հենց այն պահին, երբ որ պիտի քարթայինք վերջին համար 32-ը։ Եվ ինչ կպատասխանեն ազգերի падգամավորները որ Տերը հաստատեց Սիոնի հիմունքը եւ նրա ժողովրդի խեղճերը այնտեղ պիտի ապաստանեն։ Այսինքն ազգերը զարմացած գալու են եւ հարցնելու են Սիոնին՝ Եկեղեցուն։ Իս ինչ է կատարում, այս ինչ է, է եղել եւ Սիոնը ասելու է. Տերը հաստատեց Սիոնի հիմունքը։ Սիոնի հիմքերը հաստատ են եւ նրա ժողովրդի խեղճերը այնտեղ պիտի ապաստանեն։ Այսօր կտեսնենք, թե ինչպես է Սիոնը հաստատվել։ Ուրեմն 36-րդ գլուխ սկսում ենք սկզբից։ Ուրեմն գտնում է Ասորեստան այստեղ, Ասորեստանը միջագետքը, դրանից ներքև Ասորեստանը հաղթում է Բաբելոնին։ Այդ տարածքի բոլոր երկրներին հաղթում է Մովաբ, Ամնոն, ամենամեծը Սիրիան է, հաղթում է Իսրայելին, հաղթում է բոլոր շրջակա Հուդայի քաղաքները, հաղթում է որպիսի իchnի Եգիպտոսի վրա։ Ինչի՞ համար են նա հաղթում եւ այդ մարդկանց տարեգրում, գե, գերի վերցրում եւ տանում ուրիշ երկրներ։ Ինչի՞ համար, որովհետեւ Ասորեստանը եւ Բաբելոնը ուզում են իրենց բազան, զինվորական բազան դնել այդ տարածներում, որտիսի նրանք այդտեղից կարողանան առաջ գնալ Եգիպտոսի վրա եւ թուչ տան, որպիսի Եգիպտոսը գա։ Այժմանակ երկու մեծ երկրներ Եգիպտոսը ներքեւում եւ Ասորեստանը վերևում, որոնք տարածքներ են վերցնում, այդ տարածքների ճյուղթին հանում են տարհանում են, նրանց տեղը վերում իր են իրենց ժողովրդին, իրենց զորքերը, որպիսի կարողանան առաջ գնալ իրենց սահմանները դնել ավելի առաջ։ Ուրեմն, 22 տարի է արդեն գոյություն ունի Իսրայելի երկիրը 9-ը, 10-ը ծեղերը ընդհանապես։ Վերացել են Եգերիեն՝ տարվել Ասորեստանից վերև եւ այնտեղ ինչ են եղել ոչ մեկ չգիտի։ Հիմա տեսնենք ամբողջ հուդան վերցվել է երկիրը մնացել է Երուսաղեմ քաղաքը ուրեմն Սարգոն բ թակավորին փոխում է Սենեկերիմը իսկ Աքազի որդի Եզեկիան փոխում է իր հորը ուրեմն նոր թակավորներ են գալիս երկու երկրներում եւ տերությունում ասորական եւ հուդայ երկրում Ուրեմն, Աքազը, գիտեք, որ ամբողջությամբ ծախված էր Ասորեստանին, իսկ հիմա եկել է Եզեկիան, որը բարեպաշտ է, եւ քանի որ արդեն ամեն ոսկիները տրվել են, ինքն է տալիս լրի ոսկիները անգամ իր տաճարում դրված ոսկիներն էլ է ուղարկում։ Ասորեստան մի օր հասկանում է, որ չի կարող այդպես շարունակվել турքեր տալու համար, նա ինչ է անում։ 4.118-ում են քարթում եւ 2-րդ մնաթորած 32 գլուխներում նմանատիպ նույն պատմությունը։ Ուրեմն, եւ եղավ, որ Եզեկիա թագավորը 14-րդ տարին վեր ելավ Ասորեստանի ցերեկերիմ թագավորը Հուդայի բոլոր paraspavor քաղաքների վրա եւ առավ նրանց։ Այսինքն, գալիս է գრავում 46 քաղաք շտով կկարտանք ամբողջությամ գრავում, հա paraspavor քաղաքներ։ Մնացել է մի միայն մայրաքաղաք Երուսաղեմը, մի փոքր քաղաք, որը գտնվում է Ժայրի վրա։ Եվ ասորեստանի թագավոր Ռաբսակին շատ զորքով, լաքից Երուսաղեմ ուղարկեց Եզեկիա թագավորի մոտ, եւ նա կանգնեց Թափիճի Աղարակի ճանապարին վերի ավազանի ջրմուղի վրա։ Եվ նրանց մոտ դուրս եկան քերքյայի որդի Եղիակամը, Պալատի վերակացուն եւ Սեմնա Ադենատըպիրը եւ հիշատակած դապիր ասապի որթի հովակը այսինքն ի՞նչ է կատարում թակավորը մի ուրիշտեղ պատերազմում է բայց ուղարկում է ռապսակին որպես падգամավոր զորքով որպիսի գան եւ երուսաղեմը շրջապատեն ուրեմն 40 կիլոմետր անցում լաքիսը լաքիսուն պատերազմ է գնում որը շուտով նրանք կհաղթեն եւ հաղթելեն հիմա գալիս է երուսաղեմի վրա ռապսակը Այսինքն՝ падգամավորը ասորեստանի թակավորին։ Ռապսակ բառը թարգմանվում է որպես մատրվակ, գինի տվող, այսինքն ամենաբարձր դերքում գտնվողներն ունեն միայն թակավորին՝ տալիս գինի եւ նրանք ամենավստահելի մարդիկներին թակավորի կողմից։ Ռապսակ, ռաբի բառը հինգտականում հանդիպում է մենակ այսպես ռաբի մեծ։ Ռապսակ զորագլուխ, նայ вороષ્ઠ թակավորությամ կարելի է հասկանալ զորագլուխ։ Այսինքն զորագլուխ նայв մատրվակ ավելի վստահելի թակավորի կողմից ուրեմն գալիս է մի շատ կրթված անձնավորություն հնարավոր է նահրյա էր իսկ նայв հնարավոր է որ պարզապես նա լավ տիրապետում է հայական լեզվին գալիս է այստեղ շատ ված կնի երբ որ հրյա ալնի դավաճան դա լեզարմանալի գալիս է ջերմուղի ավազանի մոտ եթե հիշում եք ես այը գրքում 7-րդ գլխում նույն խնդիրներ Երբ որ նրա հայր ակազը ջրի մոտ եկավ Եսայան, հենց այս ջրի մոտ եւ ասեց. ը վստահիր Աստծուն, նշան խնդիր Աստծուց, հավատա, հանդիստ եղիր, ոչինչ չի լինի։ Երբեք զորքը Սիրիայի չի հարցակվելու ոք վրա, Երուսաղեմը երբեք Հիսուս Քրիստոսի եւ Դավթի պատճառով երբեք չի վերցվելու։ Բայց չհավատացնա։ Ուրեմն գալիս է падգամավորը, թակավորը ինքը դուրս չի գալիս, այլ ուղարկում է իր падգամավորներին, դա Քերքեայի որդի Եղիքամն։ Եթե հիշում եք Հիսուս Քրիստոսի մասին այդ դատական գրքում, ասում է. ես կդնեմ իմ իշխանության բանալին Դավիթի տան Ինչպես դա դրել եմ քեղքյայի որթի Եգիպտի ուսերին, այսինքն ամբողջ վստահելի մարտիկ են պալատին։ Պալատի վերակացում, ծև նա ադեդան դպիրը եւ հիշատակած դպիրը։ Դպիրը դա ով գիտի դպրություն գրություն։ Այսինքն այստեղ են, այսինք են, այսինք են գալիս հիշատակած դպիրը դա պատմաբանն է, այսինքն այդ ժամանակ կրթված անձնավորությունը, ով որ պատմության պատմական դեպքերն է գրելու իսրայել ժողովրդի։ Եվ ռապսակն ասաց նրանց։ Ասացեք Եզեկիային։ Այսպես է ասում մեծ Թակավորը։ Ասորեստանի Թակավորը՝ «Ինչ է այդ հույսը, որի վրա դու ապավինել ես»։ Այսինքն, մենք տեսնում ենք Եզեկիային, ով ապավինել է Աստծուն, naev ինչ որտեղ ապավինում է Եգիպտոսի վրա։ Չնայած 30-31-րդ գլխում գրված է, որ վայ նրանց որիշնում է Եգիպտոս օկնության համար, եւ ձիերին են ապավինում եւ կարգերի վստահում, որ շատ են ձիավորների, որ խիզ զորավոր են եւ չեն ապավինում Իսրայելի սուրփին եւ ጢրոճը չեն խնդրում։ Այսինքն ասոր ժողովրդում մարդիկ այն, ովքեր հույսները դրել էին Եգիպտոսի վրա, որտեղ Եգիպտոսն էր զորավոր, բայց Եգիպտոսը միշտ խափում էր այն մարդկանց, ովքեր հույսները դրել են իրենց վրա, ինչպես նաեւ ասորեստանը նույնն էր արել։ Ինչ է քո այդ, այդ, այդ հույսը։ Ասեք Թագավորը ասում է Եզեկիային։ Այստեղ Եֆոր Ռապսակը խոսում է մի քրթված դիվանագետ որ ամեն անգամ աստծո ժողովրդի ղեկավարին անվանում են անունով եւ ստորացնում են իսկ ասորեստանի ղեկավարին ասում, ասում են ղեկավար մեծ ղեկավար եւ ասում են միթե շրթունքի խոսկեր են դրանք թե խորուրդ եւ զորություն ունեն պատերազմի համար հիմա ում ապավինեցի որ ինձանից abstambecir այսինքն ասում, են, ասում ես որ մենք ունենք ռազմական խորուրդ մարտավարություն եւ ունենք զորք այդ ու վրա ես հույս դրել որ դու ըմբոստանում ես ապստամում ես աշխորեստանի դեմ եւ չես ուզում էլի շاؤنակես турքերը տալ ոսկիները տալ հերթական ասում եմ ու վրա ես հույսը դրել միայն ասում ես իրականում ոչ կա մարտավարություն ձեր մոտ նորմալ ոչինչ զորք ունեք ապա դու առաջին դուք չունեք խորուրդ, մարտավարություն նորմե, նորմալ ծրագիր եւ ոչ ունեք զորք։ Դա առաջինն է։ Ահա դու ապավինում ես այն ջաղջախված եղեգի ցուպին, Եգիպտոսին, որ եթե մեկը մարտ նրա վրա կռնե, ձերքը կմտնեն եւ նրան կծակեն։ Այսպես է Եգիպտոսի ֆարավոնի թակավորը բոլոր իրեն ապավինողների համար։ Այսինքն, այստեղ ասում են դու քույսներդ երկրորդը, դաշնակցում եք դաշնակցել Եգիպտոսի որին նույնպես պիտի ջախջախենք, բայց ամենայն դեպս Եգիպտոսի վրա որ կարծես թե ձեռնափայտը, ճալիկը, որ եթե ուզում ես նրա վրա Հենվես ջարդում եւ մտնում ձեռը ծակում, այդպես էլ չի կարելի ապավինել Եգիպտոսին։ Այսինքն ճարժը Եգիպտոսի համար դուրս գա մեր դեմ։ Բայց եթե ինձ ասես թե մենք մեր Եհովա Աստծո վրա ենք ապավինել, միթե դայն չէ որի բարձրավանդակները եւ սեղանները Եզեկիան վերցրեց եւ հուդային ու Երուսաղեմին ասեց՝ «միայն այս սեղանի առաջին երկրպագություն արեք»։ Այսինքն ի՞նչ էր արել Եզեկիան։ Եզեկիան բոլոր աստվածների, չաստվածների կուրքերի սեղանները կոտրատել էր ամենտեղ։ Նաեւ հիշումեք Պղնձե սուտներ ջարդել, որովհետեւ մարդիկ երկրպագում էին նրան 800 տարի հետո։ Եվ այստեղ ասում է դուք այն աստուն չեք երկրպագում, այն աստուն չեք հույսները դնել, որ զոհասեղանները ջարդենեք։ Ուրեմն ի՞նչ եք կատարում։ Առաջ Իսրայել ժողովուրդը երբեմն չերի ճնում տաճարը, որովհետեւ այնտեղ անել երկրպագությունը, բայց Աստված ասել է՝ «Մի՛ միայն այնտեղ, եթե ուրիշտեղ զոհանեք, դա կհամարվի մարդասպանություն, որտեղ Հիսուս Քրիստոսի մասին է հիշում, հիշատակում, երբ որ զոհ եք անում»։ Հետևաբար այստեղ մենք տեսնում ենք որ Եզեկիան աստծո անունով բացված տարբեր սեղաններ սարերի վրա ինքը բոլորը քանդեց։ Ուրեմն հիմա էլ կան երկրպագության վայրեր սարերի վրա։ Հենց դրանք այդ բարձրավանդակներն են, որը Եզեկիա արթարթակավորը քանդում է։ Ուրեմն այստեղ ինչա ասում։ Նրան թվում էր ռապսակին, որ ինչքան շատ կա երկրպագության տեղեր, Զոաբրի տանտեղեր այդքան ավելի շատ է երկրպագությունը եւ ավելի մեծ է աստծո պաշտամունքը քան թե երբ որ միտեղ Երուսաղեմից միայն պաշտեն բայց Թագավորը հենց այդպես արել ամենաթք կանդել էր որբիսի բոլոր ճյուղտը կան տաճար որտեղ տաճարում էր աստծո ներկայությունը արդ ուրեմն դաշինք դիր իմ ጢրոջ աստորեստանի Թագավորի հետ եւ ես քեզ 2000 զիտամ Եթե դու կարող ես նրանց վրա հետնողներ դնել։ Հաջոր ծաղրանք, առաջինը ուրեմն, ճունես ծրագիր, զորք, հույսդ մի դիր Եգիպտոսի վրա, Քոդաշնակցի վրա։ Հաջորդը, աստծո վրա հույսդ մի դիր, որտեղ դու նրան սեղաններն ես կոտրել։ Հաջորդը, չորրորդը, դու ճունես նորմալ զորք։ Այստեղ խորուրդ, զորություն, զորք որտեւ ասում ես քեզ եթե տամ հիմա Եգիպտոսը ճանաչված էր իր ձիերով ամբողջաց աշնջում իր ձիերով ճանաչված եւ ասած ասում եք թակավներ թող չգնան Եգիպտոս ձի վերելու որտեւ նրանք ավել խնդիրներ կգերեն իրենց երկրի համար ասում եմ եթե ես քեզ տամ հիմա 2000 ձի ունես ձորք որ այդ ձեր վրա նստես այսինքն քո նորմալ հատուկ զորքը պատրաստված 2000-ը չի ազում որոնք կարողանան ձի ուրա նստել Այսինքն ինչքան թույլ է քո երկիրը, քո խաղակը, տվյալ բանը։ <a>Ապա ինչպես ես կարող դեմ գնալ իմ ጢրոճը փոքրիկ ծառաներից մեկ կուսակալին, որ դու քարքերի եւ ձերի համար Եգիպտոսին է սապավինում։ Այսինքն ասում եմ, եթե մի փոքր կուսակալել Ասորեստանից գա, դու չես կարող իրան դեմ գնաս։ Դու ո՞նց ես գնում ամբողջ տերության թակավորի դեմ։ Եվ հիմա արդյոք ես առանց Եհովայի եմ եկել այս երկրի վրա նրանց аվերելու համար Եհովան ինձ ասեց գնա այն երկրի վրա եւ նրան аվերիթ։ Հիմա կամ խափում է որ Եհովան է ուղարկել նրան, կամն է երկրորդը։ Եսայան միջև այդ շատ է ասում որ Ասորեստանի ձեռքն է։ Աստված ասում է դեզ գցելու։ Հիմա նա էլ էլ ասում է եւ վերջին ապացույցը այն է որ Ասորեստանը պիտի հartifactId։ Շաունակեցինք։ Այսինքն այսքան ապացույցներ այսինք, 5-6 հզոր հաստարկներ է բերում ռապսակը այդ դիվանագետը կրթված զորավոր մարդը իրականում եթե նա parzapes падգամավորեր ինչի համալ մեծ ձորքով է գալիս դա է, է հարց շառնակեն եւ եղեյական Մուսեբան եւ Հովակն այն երեք падգամավորները աստոժողորդի ասացին ռապսակին խնդրում ենք ծառաներիդ հետ ասորերեն խոսիր որովհետեւ մենք հասկանում ենք եւ մեզ հետ եբրայեցին մի խոս Եբրայցեն մի խոսիր, པարսպի վրա եղող ժողովրդի ականջի առաջին։ Այսինքն, այս մարդը, որ եկեր էր, չի խոսում 아รามերեն, ասորերեն, որտեղ այդ ժամանակ ճանաչված լեզուն ասորերենն է, ինչպես այս տարածաշրջանը մո ռուսերենը, ասում է, խոսա ռուսեր են խոսար ռուսերեն։ Ինչի՞ համար էս խոսում եբրայերեն, հայերեն, որովհետև այս մարդիկ, այս մի փոքր զորքը, որը կանգնած է པարսպի պատերի վրա, ինչու՞ էս այնպես խոսում, որպիսի իրանք մեջ վախ մտնի։ ինչի համառեր խոսումնա ժողովրդի հետ այս ձօրքի հետ որպիսի երկրում լինի հեղապողություն թակավորի դեմ։ Եվ ռասա ռապսակն ասաց՝ մի թե քո տիրոջ եւ քեզ մոտ է ուղարկել ինձ իմ տերը այս խոսքերը խոսելու։ Չէ որ այս մարդկանց համար որոնք Պարսպի վրա նստած են ձես այդ որ իրենց ախնեն ուտելու եւ ու իրենց մեզը խմելու։ Ասում են՝ չէ, երբ որ իմ թակավոր ուղարկել ասելա ամբողջ հրյա ժողովրդին տեղեկացրու որ նրանց թակավորը դուրս եկել իմ դեմ։ Այսինքն երկի թակավորը դեմ է դուրս եկել ինձ։ Ասա ժողովրդին, որ այդ թակավորին հեղափոխ է, հեղափոխությունն է թակավորին արանքից ցանեն, որովհետև նրանք պիտի դիտակցեն, որոնք չեն կարող երկարատև մնալ այդ դրության մեջ։ Չնայած Եզեկիան այդ ժամանակ ջերի ջուրը էր վերել այս տարածքը Ժայրը ծակիր եւ ջուրը բերել Երուսաղեմ քաղաքը բայց ամենայն դեպս նա այստեղ ասում է որ ձեր թակավուրը ես ասեր է նա իր շահերը իրանունն է պահում դրա համար ես եկել եմ ժողովրդին տեղեկացնելու հիմա դարվում է ինտերնետում ժողովրդին տեղեկացնելու որ ոмոստանան թակավուրի դեմ որտեղ թակավուրը դուրս է եկել ձեր թակավուրիկը դուրս է եկել մեր թակավուրի դեմ Եվ աբսակա կանգնեց եւ մեծ ձայնով աղակեց Եբրայ ցերեն եւ ասեց Հریانեր հրյաններ են հریانերի լեզվով ասեց Լսեցեք մեզ Տակավորի Ասորեստանի Տակավորի խոսքը Տակավորը այսպես է ասում Եզեկիա դες չխափի որովհետեւ նա կարող չի ազատել Տակավորը ասում է Եզեկիա այն կարծես թե մեկին ով որ ընդհանրապես ոչ մեկ է եւ Եզեկիա դες Եհովային չհուսասնի ասելով Եհովան մեզան պատառ ազատելու է եւ այս քաղաքը պիտի չտրվի ասորեստանի <th>ակավորի ձեռքը այսինքն իզեկիան ասում է մի վախեք աստված խոստացել է որ հենց այս քաղաքը չի գնալու որովհետեւ եսա ա ներդասել իզեկիան ինք մի լսեք որովհետեւ ասորեստանի <th>ակավորը այսպես է ասում ինձ հետ հաշտություն արեք կամ շնոր արեք ինձ կամ յերանություն արեք նայած ոնց ինձ հետ հաշտվեցեք ժողովրդին ասում եւ դուրս եկեք ինձ մոտ և ամեն մարտիր ворթից եւ ամեն մարտիր թզից ուտե եւ ամեն մարտիր ջրորի ջրից խմի այսինքն ը բարəsպավոր քաղաքից դուրս են գտնում ջրորները խաղուղի ворթերը եւ այլն եւ այն այստեղ ասում է դուք եթե մնացիկ պիտի աղպուտեք եւ ձեր մեզը խմեք բայց եթե ձեր թակավորին հանեք հեղապողություն լինի դուք դուրս գաք իմ դեմը Ասորեստանին հանձնվել եք։ Այն ժամանակ կարող եք օգտվել ձեր ճաշտերից։ Միչ է որ ես գամ, ասում եմ, բայց էսա շուտով թակավորը կգա։ Եվ ձեզ տանեմ ձեր երկրի պես մի երկիր, Ցորենի Եվգինու երկիր, Հացի եւ Այգիների երկիր։ Այսինքն դուք ես պահին քիչ հետո աղպում եզեք ուտելու եւ խմելու։ Եթե այս պահին դուրս եկա կիմ առաջ, հեղափոխություն Yerevan-ում։ Այդ ժամանակ դուք ձեր դաշտի խաղողը կտեղ, ծորենը կտեղ եւ ջրորի ջուրը կխմեք։ Բայց ավելի լավ ծրագիր կա։ Նրանից հետո երբ որ մեր թակավորը գա Սենեկերիմա, այդ ժամանակ դես կտանի մի հատ ավելի լավ երկիր, որտեղ դուք ծորեն կտեղ, գինի կխմեք, ոչ թե միայն ջուրը ձեր այդ աղբյուրների, այլ կգնաք գինու երկիր։ Այսինքն մեզ հետո Ինչ էր հաջորդը, ջուր սովորական եւ երրորդը, բայց ձես կտանի։ Իրականում գերությունը այստեղ որ ձես կտանի գերի շատ գեղեցիկի ասում։ Կտանի մի լավ երկիր, որտեղ կը ծորեն, գինի եւ այլն։ Միշտ գերությունը գեղեցիկ է ներկայացնում միջավայրի ժամանակ եւ հարտնումես այդ, այդ. Ներկայաս, այդ ֆ, վիճակում ստորածած։ Մีกութսե Եզեկիան ձեզ խոփի ասելով թե Եհովան մեզազատելու է։ Ինչ թե փրկեցին այն ազգերի աստվածները ամեն մեկն երկիրasորեստանի թակաուի ձեռքից։ ᱟսումա ձեր մի աստված կամ չգիտեմ ոնց, գազատի ձեր երկիրը, բայց ինչի համ առին աստվածներ են երկրները ճազատեցին։ Ոուր են Եմաթի եւ Արփադի աստվածները, ուր են ազատեին Սամարիայն իմ ձերքից, Սամարիան 22 տարի առաջ Իսրայելը վերացել է։ Ասումա բախի, այդ նույն Աստված չազատեց, որը կռապաշտեին այդ դรามալ չազատեց։ Ո՞րն է այս երկրի բոլոր աստվածներից, որ ազատված լիներ իրենց երկիր իմ ձերքից, որ Եհովան էլ Երուսաղեմն ազատել իմ ձերքից։ Միինչեվ է դ խոսում է, որ, որ Եհովան այն զուղարտ էլ իմ ասումա ասում Եհովան ո՞վ է։ Եվ նրանք լռեցին եւ պատասխան չտվին, որ եթե Թակավորը հրամաներ տվել ասելով նրան չպատասխանեք։ Ռապսակը գալիս է խոսում այս պատգամավորը, բայց այս մի կողմը ոչինչ չի պատասխանում, որ եթե Թակավորն ասել է ձեր պատասխանից ոչինչ գախված չի մի մտեկ խոսակցության մեջ։ Եվ ան խախտես դա եւ մտա խոսակցության մեջ, պետք է, երբ որ կիսաճշմարտություններին հնչում, երբ որ հնչում են հակառակ աստուճ ճշմարտության ու աստուճ գրքի խոսքեր այդ ժամանակ ասում է լռեք լուր եղեք դուք մի պատասխանեք եթե դուք պատասխան եք այդ ժամանակ աստված չի պատասխանել հիմա պիտի սպասենք աստու պատասխանին եւ քերքիայի ворթի եղիակամը պալատի վերակացուն սեբնան ասափի ворթի օվակարը հիշատակած դպիրը գնացին իրենց հանդերսները պատարելով իզեքիայի մոտ եւ նրան պատմեցին ռապսակի խոսքերը այսինքն որ երբ որ հանդերսները պատարում են դա նշանակում է յեղ չկա վերջ մենք հասել ենք մահվանդուրը եւ եղա երբ որ Եզեկիա թագավորը լսեց պատարեց իր հանդերսները եւ cursion ակավ եւ գնաց ծիրոճ տուն ուրեմն հովել գրքում մենք կարդում ենք երբ որ գան նեղությունները ձեր երկրի վրա այդ ժամանակ ծոմ սրբեցեք հրատարակեցեք ծոմ եւ այլն եւ այլն եւ գնացեք ծիրոճ տունը ասում է գոտեորվեցեք քուրցով, ասում որթը երբ որ ուտելու չունենակ եւ այլն, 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 այդ ժամանակ ծոմսրփեցեք, հանդես կանչեցեք, ժողովեցեք ծերերին, երկրի բոլոր բնակիչներին ձեր, աստծոտունը եւ աղակեցեք ծիրոճը։ Այդպես էլանում է։ Armenian այդ դժվար պահին, երբ որ pašarvats են, արդեն ավերման եզրին են գտնվում, Եզեկիա թագավորը վեր եկenum եւ գնում տիրոջ տունը։ Սա շատ կարևոր է։ Տիրոջ տունը, դիեզերքի աստծո տունը, որտեղ վերջի համարում մենք տեսնել ենք ինչ է կատարում հակառակ դրության ներ։ Եվ պալատի վերակացում եւ այս Սեբնային եւ քանաների ծերերին, այսինքն ավակներին քուրց է ակցնում եւ ասում է՝ դուքը գնացեք Եսայի մոտ։ Ես աղոթում եմ աստծուն, իսկ դու գրացեք Աստո մարգարեի մոտ։ Իսպես է ասում Եզեկիան, նեղության եւ կշտանբանքի եւ նախատիքի օրը որտեղ երեխաները հասել են ծննդյան կետին, բայց ուրս չկա ցանելու։ Այսինքն՝ մի հատ վիճակ է հասել, որ ամենա անյենալ ելանելի պահն է, որ կարծես կինը չի կարողանում ծննդաբերի։ Արդեն ամեն ինչ պատրաստა, բայց ուրս չկա իր վերջ, արդեն պիտի մահանան։ Երեվի մայրն էլ, երեխանն էլ պիտի մահանան։ Թերևս լսե քո Աստվածը ռապսակի խոսքերը։ Այստեղ Բարեպաշտ Եզեկիան, ասում ես այն, ասում է, «Քո աստված Թող լսի, ինձ քո աստված, քո աստված, քո աստված» կրկնում է։ Հարց է ունենանում, որ թե ինքը հույսը դրել էր նա Եգիպտոսի վրա, ու հասկանում է Եգիպտոսը չօգնելու։ Դրա համար բերանը չի պատկանում, որ ասի, «մեր աստված, որ եթե նաև հույսեր դրեի Եգիպտոսի վրա»։ Որին իր Տերը Ասորեստանի Թագավորը ուղարկեց ենք таны աստուն նախատելու եւ այնpisի խոսքերով կշտամբելու որոնք լսել են քո Տեր Աստվածը ուրեմն աղոտք արա գտնվող մնացորդի համար շատ քիչ մարդ է մնացել Եսայ աղոթիր Աստուն դու էլ եսելեմ աղոթուն եւ Եզեկիել թագավորի ցարաների եկան Եսայեի մոտ եւ Եսայան ասաց նրանց Այսպես ասացեք ձեր տիրոջը Տերը այսպես է ասում մի վախենալ այն խոսքերից որ լսելես, որով հայհոյեցին ինձ իսرائیլի թագավորի цаռանները, ասորեստանի թագավորին։ Այստեղ Աստված ասում է, «Ինչ որ ասվել է միջև այդ, ասվել է ինձ, քանի որ ես եմ ճշմարիտ թագավոր այս երկրին»։ Շնորհակալություն։ Ահա ես նրա վրա մի ոգի կուղարկեմ, եւ նա մի լուր կլսե, եւ իեկ դառնայ երկիրը, եւ ես սրով կկործանեմ նրան իր երկրում։ Այստեղ Ա, զարմանալի է։ Մի ոքի կուղարկեմ, հնարավոր է հրեշտակ ուղարկեի, որը պիտի գա սպանի։ Մի ոքի կուղարկեմ, մի ձայն կլսվի։ Կամ այն ձայնը, ասի, Բաբելոնն է գալիս։ Անդեմ քես, իհարկե Բաբելոնն է հաղթել ընդ Բաբելոնը գտնում է այդ տարածքում։ Նրանք Բաբելոնի եւ Ասորիների մի ազգ էին, ակադցիներ էին։ Եվ այստեղ ասում է, երևի Բաբելոնն է քո դեմ գալու և նրանք հետ են ընկերկելու։ Եվ Ռապսակը էլ դարավ եւ գտավ ասորեսան Թակավորի Լեբնայի հետ պատերազմելու։ Գարծատում եւ Լեբնային հաղթումը, որտեւ լսել էր թե չվել է Լաքիս։ Հաղթեց Լեբնային գնաց Լաքիս Թակավորը, եւ նա լսել էր Եթովպացիների Թակավոր Թարակիայի մասին ասելով՝ «Ահա գալիս է ձեր հետ պատերազմելու եւ դեսպաններ ուղարկեց Եզեկիայի մոտ ասելով»։ Այսպես է ասում Եզեկիային՝ Հուդայի Թակավորին, ասելով թե թող քո աստված քեզ չխափի հիմա գնում ա թակավորը արդեն բարգացած падգամավորներ ա ուղարկումի տարբերություն ռապսակին մի падգամորին ասեմ գնացեք վերշնականապես ու շատ կոպիտ ա արդեն երկրորդ անգամ խոսում գնացեք ասացեք վերջին հնարավորությունը թակավորի համար թող քո աստված քեզ չխափի արդեն աս մասնացած ա խփում ոչ էլ ասում են թակավորն ա ձեզ խփում մի ասում է թակավոր բան աստված ա խփում որդե դու ապավինելես ասելով Երուսաղեմը պիտի չտրվի ասորների <th> ի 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 Ամ Եվ այլ այն երկրները թակավոնը ուր էին, որովհետև իմ հայրերը նրանց հաղթեցին։ Այստեղն ասում է, որ մեր դինաստիան չի փոխվում։ Մեր հզոր դինաստիան աստվածային մնում է եւ հաղթում է կողքի երկրներին։ Իսկ ձեր մոտ մեք չհեղափոխություններ են լինում, իձեր մոտ թակավորներ են փոխվում, թակավորներ թույլ են լինում, այս ի՞նչ է կատարում ձեր երկրի հետ, իսկ մեր հայրերը միշտ էլ հաղթել են։ Եվ Եզեկիան առավ նամակա նիքը դեսպաների ձեռքից վերցնում է։ Կարդաց նրան վերգնած ጢրոջ տունը, եւ Եզեկիան տարածեց նրան ጢրոջ առաջին, եւ Եզեկիան աղաչեց ጢրոջ ասելով. Ինչ անում։ Վերցնում է այդ պատգամավորի վերաս նամակը, վերցնում է կարդում է։ Ինքը իմանում է ինչի մասին է խոսքում, վերցնում է ու տանում է ጢրոջ տունը, դնում աստծո առաջին, ու ասում է, այս արդեն վերջին նախազգուշացումն է մեծ ու ամենակարևոր քես Տեր Աստված։ ես Սա անտրաբեշոտ ուժեղ պատմություն է։ Ով զորած Տեր, զորքերի Տեր, դերտեեզրական Իսրայելի Աստված, որ նստած է քերոբեների վրա, այն որտեղ տաճարում էր։ Ինքամեն չանում էր, որ ժողովուրդը կար տաճար, որտեղ Աստված նստածა քերոբեների վրա։ Դու ես միայն Աստծո երկրի բոլոր թակավորների համար դու ես ստեղծել երկինքն ու երկիրը։ Աս մա որ թե աստորական զորքն ի՞նչ է։ Դու տիեզերական թակավոր ես։ Խոնարեցրու տեր քո ականջը, լսիր բաց ով տեր քո աչքերը տեսնես եւ լսիր սենեկերիմի բոլոր խոսքերը, որ ուղարկել կենթանի Աստուռ նախատելու, այսինքան հայո ձեռ առնելու։ Ուրեմն, ասྟեղ ի՞նչ ասում, աս մա Տեր Աստված ականջդ այլ եւ այլեւան իջածը ուշադի լսիր, այստեղ ասում է դու կենթանի Աստված ես, Տեր Աստված։ Արթարև որ ովտեր ասորեստանի ի թակավore ա վերելեն բոլոր ազգերը եւ նրանց երկիրը մարդկանց սփանել են երկիրը ա վերելեն եւ նրանք այրել են նրանց աստվածները կրակով որտեղ նրանք աստվածներ չէին այսինքն իրենք գալիս էին մարդկանց սփանում էին տարածքները վերցնում էին եւ նրանց աստվածներին է վառում էին որտեղ աստվածները պարտվել էին ասորեստանի աստվածներին այլ մարտի ձերքի գործ փայտ եւ քար ուրեմն նրանք փչացրել են Այսինքն ի՞նչ ասում, ասում է ճիշտ է, իրանք աստվածներին իրանք հախտել են որ դրանք աստվածներ չէին։ Դրա մայրը հախտել են, բայց արդ ո՜վ Տեր, մեր Աստված, մեզ ազատի նրա ձեռքից, որի երկրի ամեն թակավորներն իմա նան, որ միայն դու, դու ես Եհովա, դու ես միայն Աստվածը, Եհովա, ով ստեղծել է ինքն ու երկիրը։ Եվ այդ ժամանակ Ասոսի պատասխանողներան քրկին Եսայայի միջոցով է պատասխանում Թակավորին։ Եվ Ամոսի որդի Եսայան մարդ ուղարկեց Եզեկիայի մոտ ասելով. «Այսպես է ասում Իսրայելի Տեր՝ Աստվածը. Ճիշտ ասացիր, որ ես եմ Տերը, ես եմ եկեղեցու Տերը, որ աղաչեցիր ինձ ասորեստանի Թակավորի համար։ Դու աղաչեցիր դրա համար, ես ես պատասխան կտամ»։ Սա այն խոսքը որ Տերը ասում է նրա մասին քես անարգեց քես ծաղրեցի ունիկույս աղջիկը ասում եմ դու եկել ես ծաղրելու աստուն իսուս աստված ասում է քես անարգեց քույս երուսաղեման ի՞նչ համր քույս որտեղ երբեք չի տրվել աշնամիներին ասում եմ թոմա դու ծաղրեցիր զորքդ հավաքեցիր եկար եւ ծաղրեցիր մնացորդին աստծո ժողվրդի բայց իրականում նրանք են անարգում քես եւ ծաղրում քո վրա քո ի՞տեւից գլուխ շարժեց Երուսաղեմի աղջիկը այսինքն այսինչ ա այս ով այն ում նախատեցիր եւ հայհոյեցիր եւ ում վրա ցայն բարձրացրեցիր եւ աչքերդ վերհանեցի իսրայելի սուրբի վրա աստված դու ով ես աստված ասում ասորեստանի թագավորին եւ նրա զորքին դու ո՞վ քեր եք ում վրա դու պատկերացում ես Տիեզերքի թագավորի առաջ ես գլուխը բարձացրել։ Դու նախատել ու այո՛й է, եզրեկի ղեկավարին։ Քո ծառաների ձեռքով նախատեցիր տիրոջ, ասելով։ Իմ կարկերի շատությունով վեր ելա սարերի բարձունքների վրա, Լիբանանի կողմերը։ Այսինքն որ սարերը լրիվ գրավել եմ, սարերի դիրքերը գրավել եմ կարևորագույն։ Լիբանանի սարն եմ գրավել։ Եվ կտրելու եմ նրա բարձր եղևնիները, նրա ընտիր մայրերը, մտնելու եմ նրա ծայրի վերևա եւ նրա կարմեղոսի անտարը ասիմա դու ասում ես որ դու այդ տարածները դ կարևորագույն դիրքերը վերցրել ես ես փորեցի եւ ջուր խմեցի եւ իմ ոդքերի թաթովը կճորացնեմ գիպտոսի բոլոր գետերը դու ասում ես որ ես նրանց ջրերից ես խմեցի մի թե ճես ասել ճես լսել որ ես եմ վաղուց արել այդ ասիմա դու չգիտես որ դու դարել ես որտեւ ես եմ քեզ ցույց տվել եւ հիմա հին օրերից դրան զևակերպել հիմա բերի այդ ասում եթե ես եմ ծրագրը դա իմ ծրագրերն են որը ես հիմա արել եմ քո միջոցով որ ավերակների հողակույտներ դարձնես ապարսպավոր քաղաքները եւ նրանց բնակիչները հիշում եք որ ռապսակ եկել էր ասում է դուք չունեք մարտավարություն հիմա հաստat ասում էին մարտավարությունը այն էր որ քեզ օգտագործեմ որպես գործիք Դու չես լսել, չգիտես դրա մասին։ Եվ նրանց մնակիչները ձերքը կարճանան, զարհուրեցին եւ ամաչեցին եւ նրանց դաշտի խոտը եւ կանաչ բանջ բանջար կտուրի խոտ եւ միարդ հաստը քշելուց առաջ, այսինքն ինչի մասին է խոսքը։ Այսինքն, ի՞նչ պիտի բերեմ քո վրա, որ դեռ ինչպես կտուրի վրա աճած խոտը, որը դեռ հասկ չի տալիս։ Կանաչ-կանաչը ճորանում է, որ եթե ես արդեն արևը խփում ճորանում, այնպես է լինելու է քո ապագան։ Բայց ես գիտեմ քո բնակությունը։ Աստված այստեղ ասում է միշտ այնպես է ֆիլմերում, որ եթե ավելի հզորը խոսում է մեկից, ասում է ես գիտեմ դու որտեղ ես ապրում, քո ընտանիքը որտեղ ապրում։ Գիտեմ քո յելքը, քո մուտքը, քո բարգությունը ինձ դեմ։ Ես գիտեմ ինչ չես խոսած ինձ դեմ։ Քո ինձ դեմ ունեցած բարգության ամար եւ որովհետեւ դու ապստամբություն հասել է, քո ապստամբություն ասել իմ ակնշներին I think en martik kan vor davajanum en khes yev galisel ind zen asum. Yes er dnum em im karta kho kthin yev im sanz akoberyanin yev khes yetem dartsnum kho yek as tyanaparov yev sa ar nshanine. Uremen asume du in kogmit oktagortsvats yezi kam dyun manes vor hima karczes barkatsel e gajvel e bat yes sanz dnerluem beryanit kartem mtsnelu kthit yev khastalov tanem eli kho տունը կողոգոմ է կարծես։ Եվ ահա սա քեզ նշան։ Հիմա նշանա տալիս թակավորին։ Գերի է այս տարի թափածից բուսած, այսինքն թակ զորք եկել է լրիվ տրորել եւ ջարդել ծորենները։ ᱟսまあ հիմա էդ որ ջարդել են սերմը թափել է եւ այլեւալ են այդ դրանից ծորեն դուրս կգա։ Ձեզ դուք սոված չեք մնա։ Երկրորդ տարին ինքներինս բուսած ասում է, հետո էլի դուրս կգա ասում է։ Եվ երորդ տարին սերմեցեք եւ հնձեցեք եւ այգիներ տնկեցեք եւ նրանց պատուղը քերեք։ Եվ Հուդայ տանազատված մնացորդը կը քրկին արմատ կը գցի, ասմեն փոքր մնացորդը, որի մասին դու աղոթում ես, քրկին արմատա գցելու Քրիստոսի մասինն է։ Դեպի ցած եւ պատուղ կտա վերևում, որտեղ Երուսաղեմից դուրս կը գա մնացորդ եւ փրկ vastն է Սիոնի սարից։ Սա զորա ծիրոջ նախանձն է աննելու։ Տiroջ այդ մեծ սերը, մեծ նախանձը, մեծ ցածմունքները իր Եկեղեցյուր ժողովրդի նկատմամբ։ Սա համար այսպես է ասում Տերասորեստանի թակավորի մասին։ Նա այս խաղը չի մտննի։ Դրա պատճառը որ գալիս են ցույց են տալիս իրան ձորքը, ցույց են տալիս ինչ էր կանանան, մի երկու հատ net-ը հանում էին եւ այլ եւ այլն եւ հետո հարցակվում։ Ասած ասում է՝ եկել են ձորքով, բայց չեն մտնել այս խաղը։ Մի net չի գծվի այստեղ։ Ասում է ոչ մեկը այս ձորքից միամից այս net չի գծելու վախեցնելու համար։ Եվ նա առանց չի գա վահանով։ Եվ նրա դեմ պատնեշ պիտի չդնեմ, միշտ պատնեշ են դնում։ Եվ եկած ճանապարով իդ պիտի դառնա։ Կամ պատնեշ են դնում, կամ ինչ-որ հողով զածխում են, թե կոս Պարիսպի վրայով անցնելու։ Եվ այն քաղ, այս քաղակը չի մտնի։ Եվ այս, ասում ետերը, ես պիտի ապստպանեմ այս քաղակը, որ ազատեմ դրան։ Ինց համար եւ իմ ցարա Դավիթի համար կան կամ պատճառով։ Այսինքն Դավիթին խոսք էի տվել նաև չեմ Երուսաղեմը չի վերանա Դավիթի այն Հիսուս Քրիստոսի պատճառով, որը պիտի գա։ չի վերանալու։ Աստուծո ժողովուրդի մնացորդը եւ Տիրոջ հեշտակը դուրս եկավ եւ զարկեց ասորեստանի բանակի, բանակում 185000 զորքին։ Երբ որ առոտը վեր կացան եւ ահա բոլորը մեռած դիակներ էին որի Սորեստանից երեկերիմ թակավուրը ճվեց, գնաց դարցալ եւ նստեց Նինվեում։ Այսինքն, ինչա կտար։ Այստեղ մենք տեսնում ենք մի կարեւոր բան, որ Աստված չի սպանում թակավորին։ Ինչպե՞ս հիշում եք Եգիպտոսի դեպքում, երբ որ zol-ը անցնում է, ծովը փակվում է, Մովսեսի ժամանակ եւ բոլորը մահանում են, բայց թակավորը մնում է։ Այստեղ էլ, այստեղ, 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 այստեղ այս թակավորը իր շքախամբով չեն մահանու։ Եվ նրանք երբ որ առաթը վեր են գնում, տեսնում 185.000 մարդ անկածը։ Որոշները ասում են, որ եղել է հիվանդություն, չոմա հեշտակը զարկել է երբեմն այդպիսի գաղափարեր կա, բայց ընդհանրապես հեշտակը սրով թե ինչպես։ Հեշտակը անցել է և սփանը Եգիպտոսի դեպքն է ցեղի ճշտում։ Եվ նա գնում է հետ Նինվե, երբ որ նա երկրպագում էր իր աստծուն, ես քրոքի տանը։ Իրաստված ամեն մեկը ունի իր Աստծո կարևոր։ Եվ նրա որդիքը Ադրամելեքը եւ Սարա Սարաս սանեցին նրան սրով եւ իրենք փախան Արարատի երկիրը։ Եվ նրա որդի Ասարդանը թակavor եղավ նրա տեղը։ 681 թվականին Աստված ասել էր որ քեզ պիտի սpanեն։ Դեր կենթան 7000-ական տարիներում, այսպես չի, այլ կանաչ խոտիպես, դու պիտի 7000-ական ժամանակ մահանաս։ Սուրը բարձացնելու կողըրա։ Եվ նա փախնում է ամենավստահելի տեղը՝ իր անդանիքը եւ իր աստվածը։ Բայց այնպես ստացվեց, որ նրան worthիները, երկու worthիները, ոչ գահի համար, ոչ մի բան, parzapes մտան ամենաապահով իրենց աստոտունը եւ սپانեցին իրենց հորը Թակա, իրենց հորը Թակավորին։ Եվ փախան Արարատի երկիր, եւ փախան երկի, եկան Հայաստան, որտեղ Հայաստան հայտարարสนերից միջ չեր ու էր եւ ոչ մեկ չեր գալու իրենց witz։ Ուրեմն այսօր մենք կարթացինք եւ տեսանք այն հրաշք փրկությունը, որ Տերը արել էր դիր ժողովրդի համար։ Այսինքն պաշարման մեջ գտնվող ժողովրդին։ Աստոյ եկեղեցուն մի օր գալու էր որ պաշարելու են, եւ աստոյ եկեղեցին, չգիտեմ, պիտի դառնա դեպի մարկարյան հոգին դեպի աստված։ Եթե պիտի խնդրի որ պիսի Տերը լույս տա, Տերը ապաշխանություն տա, նյայք չեն բանակցել ու թշնամու հետ, չեն գնալու թշնամու լծիտակ, որը թշնամու նպատակն է parzapes իրանց ուղարկել մի ուրիշ տեղ գերության։ Այլ Տերը ինքը պիտի նրանց տա մտելիքը, խմելիքը, ամենիջ ամ Աստված է տալու։ Եվ այստեղ թակավորը գնում է իր աստծուն աղոթելու, ինտեգրում է, է իր աստծուն աղոթելու։ Այստեղ բարեպաշտը, ով գնում է աստծուն աղոթելու, նա փրկություն է գտնում, իսկ այս ամբարիժ թակավորը, որը հայհոելեր աստծուն, գնում է իր աստծո մոտ, որին մեծարում էր, բայց հենց այդտեղ իր երախտաներին կորցանում է գտնում դրա մարթոգ աստված բոլորի ծորտնի նայես դում տաննես գտնում ո՞ քեսпасումը փրկություն կամ անկումներ թո աստված ծորտնի եւ հրաշք մի անգամից հրեշտակը իջավ 185000 զորքը դա անասելի զորք դա անբացատրելի 185000 այն ժամանակների համար երբ որ 100 հոկով էին գնում պատերազմի 100 հոկով էին գնում պատերազմի եւ մի անգամից 185000 զորք որոն ձերով, կառունակարքերով, չգիտեմ, տարբեր զենքերով եւ այստեղ տեսնում ենք մի անգամից աստված վերացնում։ Այդպես էլ լինելու աշխարհի վերջում։ Եթե որ աստծո ժողորդը չունենա ոչինչ անելու աստծո հեշտակը վերացնելու է Թշնամիներին եւ այդպես է վերանալու Բաբելոնը։ Ասորեստանը դա Բաբելոնի ժողորդն է։ Թողաստված բոլորի սորտնի, թողաստված բոլորի սպահի ու պաշտպանի, որ այսպիսի օրերը տեսնենք։ Թող աստված լինի մեզ հետ, պաշտպանի մեզ։ Ամեն իրավիճակում անկամ նմանատիպ իրավիճակներում ամեն